Ասկերանի Մարդագերտի Մարտունի շրջաներում մեջ Ադրբեջան խախտեց հրատարակը։ Գարմիր Խաչի ուղեկցությամբ Արցախեն 9 անձիևս տեղափոխված է Հայաստանի բժշկական կենտրոններ, 7-ը բուժարու վերադարձած է Արցախ։ Հայաստան չանկերգը կորզացրել էր Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք ՄԱԳ-ի եւ ՀՀԳ պաստահավաք առաքելություն ուղարկելու համար։ Նիկոլ Փաշինյան։ Պետք է անվտանգությունը բարելավենք տարածաշրջանի մեջ։ Գերմանիո վարչապետին պատասխանը լուրերու հարցումին։ Ամերիկայի պետական քարտուղարի Գովգասյան բանակցություններով հարցերով ավագ խորհրդական Լուիս Պոնոն հաջորդ շաբաթ տարածաշրջան պիտի այցելե։ Հայաստանի եւ Ռուսաստանի արտաքին գործոստնախարարները ընդգծած են Լաչինի միջանցքի ապաշրջապակման անհրաժեշտությունը։ Արարատ Միրզոյան Ժոզեփ Բորելին ներկայացուց Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների ղեկավարման գործընթացի զարգացումները։ Ամերիկան ողջունեց Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչներու միջև հանդիպումը։ Վլադիմիր Պուտին Բրյանսկի մարզը դեղի ունեցած ահապեկչություն որակեց։ Հունաստանի պատմության մեջ խոշորագույն երկաթուղային վթարի զոհերուն թիվը հասած է 57-ի։